իրավունքների պաշտպանն է մասնակցում, ցավոք առողջապահության նախարարը այստեղ չի, համապատասխան օղակի պատասխանատուն է ներկա եւ քրեակատարողական հիմնարկների պետը։ Այս կոնկրետ այս քննարկումը կապված է, կներեք, այն 23 դեպքի հետ, որ մեկ տարվա ընթացքում, գիտեք, 23 մահվան դեպք է արձանագրվել քրեակատարող։ Սա սարսափելի մի ցուցանիշ, որից 8-ն է ինքնավնասում, բայց կապ չունի թե ինքնավնասման, թե այլ դեպքերում, սա կոնկրետ քննության տեղիք է տալիս, այսինքն մենք պետք է պատշաճ քննություն անցկացնենք, խնդիրները տարաբնույթ են, եւ այս առումով ես շատ մանրամասներ չեմ կարող հայտնել, բայց մենք պետք է սկսենք այդ խնդիրների հետ կապված առարկայական քննություն եւ նաեւ այդ բարելավման աշխատանքները պետք է քրեակատարողական հիմնարկներին տարվեն։ Քրեակատարողական հիմնարկները գերծանրաբեռնված են։ Դա նաև կախված է քաղաքական, նաև գործերով, որ ասենք քաղաքական, ուրեմն քաղբանտարկյալների քաղաքական իրենց հայացքների պատճառով այսօր գիտեք քրեակատարողական հիմնարկները ծանրաբեռնված են։ Այս առումով ես նաև ուզում եմ ձեր ուշադրությանը հրավիրել Միքայել Սրբազանի հետ կապված գործ։ Ես առաջին անգամ եմ սրա մասին խոսում։ Միքայել Սրբազանը անհապաղ վիրահատության կարիք ունի, ես նաև այդ հարցն եմ բարձրացրել, եւ այդ ուրեմն այդ դրա հետ կապված այդ զգայուն ու շատ կարևոր հարցը պետք է օր առաջ լուծվի, Սրբազանին պիտի հնարավորություն ընձեռնվի իր բժշկի հսկողությամբ եւ իր բժշկի անմիջական ուրեմն մասնակցությամբ կատարվի եւ մենք ցավով ուզում եմ նաև ասել, որ այս տխուր վիճակագրությունը նաև մեզ զգոնության, սթափության առիթ է տալիս, որ այս հարցերի վերաբերյալ մենք այնպես պիտի անենք, որ այդ 23-ը չդառնա 24։ Ցավով ուզում եմ նաև ասել, որ կարող այդ 24-րդը Աստված մի արածը նաև լինի Սրբազան հայրը եւ այս առումով նաև իրենց ուշադրությանն եմ հրավիրել, ես պահանջատեր եմ լինելու եւ իմ պահանջը պիտի անհապաղ բավարարվի եւ մարդը պիտի պատշաճ կա համապատասխան ընթացակարգ, այդ ընթացակարգերով անցել է եւ այս հարցը պիտի անհապաղ ուրեմն լուծվի։ Կներեք, այլ մանրամասներ չեմ կարող հայտնել այս այդ հարցով։ Եթե վիրահատության կարիք կա, կարծում եմ, որ յուրաքանչյուր վիրահատության կարիք ունեցող մարդ, դա նշանակում է, որ ուրեմն լուրջ է, չէ՞, որ մարդը վիրահատության։ Իսկ ինչպես արձագանքեցին ներսում, երբ դուք Միքայել Սրբազանի առողջական վիճակի մասին ասացիք։ Մենք դիմում ենք ուղարկել, այդ չէ, չէ, համապատասխան պաշտպանը դիմում ա ուղարկել, ինձ հորդորեցին, որ ինչ որ դիմումի հետ կապված որոշակի խնդիրներ ա եղել, ձևը ինչ որ պիտի փոխվի, ես այդ ձևը, այսինքն խնդիրը այդ բյուրոկրատական քաշքշուկների մեջ է, այդ ուղղումն էլ կանենք, եթե իրենք համարում են, որ այդտեղ ինչ որ խնդիրներ կա դիմումի հետ կապված, մենք այդ էլ կանենք եւ կտեսնենք դրանից հետո նորից էլի ձգձգումներ, նորից էլի արհեստական խոչընդոտներ ստեղծվում են, թե չեն ստեղծվում։ Իսկ մյուս 23-ի հետ կապված այ կա, ինչի համար են ինքնավնասում անում, ինչու համար։ Տարաբնույթ պատճառներով են այդ ամեն ինչը, բայց կրկնում եմ, անկախ ամեն ինչից, մենք պետք է եւ 23 դեպքերը, եւ դրա նախորդած բոլոր դեպքերը պատշաճ քննության, ուսումնասիրության ենթարկվեն եւ կրկնում եմ, քրեակատարողական հիմնարկներում գտնվող յուրաքանչյուր անձ իրավունք ունի պատշաճ բուժօգնություն ցուցաբերելու, իր դեղորայքները ստանալու, համապատասխան բուժզննություն անցկացնելու, բանտային պայմանների նորմալ, բանտային նորմալ պայմաններ ունենալու, այս ամեն ինչը սենց կոմպլեքս մոտեցում է, մեկ հանգամանքով պայմանավորված չի, հանգամանքները բազմաթիվ են եւ այդ հանգամանքները պիտի պատշաճ քննության ենթարկվեն եւ համապատասխան հետևանքները արվեն։ Այս հարցում էլ պիտի ախտորոշում լինի, խնդիրների համապարփակ վերհանում լինի, որպեսզի կարողանանք օր առաջ այս խնդիրը լուծենք։ Սա նաև ուզում եմ ձեզ հիշեցնել, որ այս դեպքերը որ կան, սա ոչ թե մտահոգիչ է, սարսափելի տվյալներ է, եւ կրկնում եմ, տարին դեռ չի ավարտել, 23 դեպքը կա, որը որ նաև միջազգային բոլոր ստանդարտները կան, նաև չափանիշներ եւ մենք այդ բոլոր չափանիշներին, ստանդարտներին պիտի հասնենք, որպեսզի այս խնդիրներն ու այս պրոբլեմները ի հայտ չգան։ Պարոն Դանիելյան, ես ճիշտ եմ հասկանում, որ Միքայել Սրբազանը, դուք միշտ ակնարկում եք, որ կա խնդիր առողջական, բայց չեք բարձրաձայնում եւ հիմա այնպիսի վիճակ է ստեղծվել, որ դուք արդեն հիմա ստիպված եք այս մասին ասել։ Խնդիրը մեկը չի, խնդիրը մեկը չի, խնդիրները շատ են, բայց կոնկրետ այս իմ ասածը կոնկրետ անհապաղ վիրահատության անհրաժեշտության կարիք ա եղել։ Մնացած մանրամասներ, կներեք, չեմ կարող հայտնել։ Այսքանը որ ասում եմ, սա պիտի ազդակ լինի մեզ բոլորիս, որ առաջի քրիստոնյա ժողովուրդը լինելով մենք իրավունք չունենք սրբազան հորը պահել եւ մյուս սրբազաններին էլ պահել այդ պայմաններում։ Անդառնալի հետևանքներ կարող են լինել եւ դա ոչ մեկին պատիվ չի բերում։ Սա խայտառակություն է, էլ ոնց ասեմ։ Պարոն Դանիելյան, մեր հասած տեղեկություններից։